Բլոգեր Միկա Բադալյան, Ադրբեջանի զինված ուժերը Տավուշում սադրանքի են պատրաստվում, դիպուկահարներ են տեղակայվել։ Երևան հունվարի 15-24 նյուզը գրում է. Ադրբեջանական զինված ուժերն իր ամենաբարձր կարգի դիպուկահարներին տեղակայել է մոտակա 15 դիրքերում սադրանքներ անելու համար, այս մասին տեղեկացնում է բլոգեր Միկա Բադալյանը։ Գրակը կբացվի ցանկացած թիրախի ուղղությամբ, լինեն նրանք սպաներ, շարքային զինվորներ թե քաղաքացիական անձինք։ Չնայած այս գործողության գաղտնիությանը, հայկական հետախուզությանը հաջողվել է տեղեկատվություն ստանալ սպասվող սադրանքների մասին և այդ մասին նախազգուշացնել տեղում գտնվող անձնակազմին։ Ինչպես կանխատեսել էինք, իրավիճակը շփման գծում գնալով սրվում է։ Հունվարի 11-ին ադրբեջանական զինուժը Վարդենիսում լուրջ սադրանք իրականացրեց, չնայած տարբեր զինատեսակների, այդ թվում ԱԹՍ-ի և հրետանու կիրառմանը, հակառակորդի ուժերը շատ լուրջ կորուստներ են կրել, ըստ ամենայնի դա հերթական անհաջող սադրանքն էր, որը ստիպեց ադրբեջանի զինված ուժերին փոխել մարտավարությունը և կիրառել բացառապես դիպուկահարներ, Telegram-ի իրեջում գրել է Միկա Բադալյանը։ Ոստիկանների նկատմամբ բռնություն գործադրելու կասկածանքով Ուրցաձոր համայնքի նախկին ղեկավարի որդին ձերբակալվել է քնչական կոմիտե։ ՀՀ քնչական կոմիտեի Արարատի մարզային քնչական վարչությունում քննվող քրեական գործով ձեռնարկվում են անհրաժեշտ միջոցառումներ։ Ուրցաձոր համայնքի նախկին ղեկավարի որդու կողմից ոստիկանության ծառայողների նկատմամբ առերևույթ բռնություն գործադրելու բոլոր հանգամանքները պարզելու ուղղությամբ, այս մասին տեղեկացնում են ՀՀ քնչական կոմիտեից։ Նախնական տվյալներով 2022 թվականի հունվարի 15-ին Ուրցաձոր համայնքի նախկին ղեկավարին ինքնաիրավչություն կատարելու կասկածանքով բերման ենթարկելու ժամանակ վերջինիս որդին իր կողմից վարած ՎԱԶ 2121 մակտիշի ավտոմեքենայով, որում գտնվել են նաև նույն գյուղի բնակիչներից մեկը, դուրս է եկել հանդիպակաց երթևեկելի գոտի և ավտոմեքենայի առջևի մասով հարվածել ոստիկանության ծառայողական Toyota մակնիշի ավտոմեքենայի առջևի մասին, ապա իջնելով ավտոմեքենայից սկսել է դժգոհել, հորը ոստիկան ության բաժին բերման ենթարկելու հանգամանքից սպառնացել ոստիկաններին չենթարկվելով վերջիններից օրինական պահանջներին։ ՎԱԶ 2121-ի կողմից ոստիկանության ծառայողական ավտոմեքենային հարվածելու արդյունքում ոստիկաններից երկուսը մարմնական վնասվածքներ են ստացել և դիմել բուժօգնության։ Դեպքի արդիվ ՀՀ ոստիկանության Արարատի բաժնում հարուցվել է քրեական գործ ՀՀ քրեական օրենսգրքի 316-րդ հոդվածի առաջին մասի հատկանիշներով, որն ուղարկվել է ՀՀ քնչական կոմիտեի, Արարատի մարզային քնչական վարչության ՎԵԴ-ի քնչական բաժին և ընդունվել վարույթ։ Նախաքննության ընթացքում կատարվել են անհրաժեշտ քնչական և դատավարական այլ գործողություններ, այդ թվում դեպքի վայրի և տրանսպորտային միջոցների զննություններ, որի ընթացքում ՎԱԶ 2121 մակնիշի ավտոմեքենայի սրահի հետևի նստատեղի դիմաց հատակին հայտնաբերվել է երկփողանի որսորդական հրացան։ Որսորդական հրացանի պատյան, իսկ առջևի նստատեղերի միջնամասում որսորդական հրացանի փամփուշներ պատյանով նշանակվել է դատաբժշկական փորձաքննություն։ Նույն օրը Ուրցաձոր համայնքի նախկին ղեկավարի որդին ձերբակալվել է ոստիկանների նկատմամբ բռնություն գործադրելու կասկածանքով, կատարվում է նախաքննություն, ձեռնարկվում են միջոցառումներ դեպքի բոլոր հանգամանքները պարզելու, օբյեկտիվ և բազմակողմանի քննություն ապահովելու ուղղությամբ։ Ավելի վաղ հայտնել էինք, որ Ուրցաձորի նախկին գյուղապետի տղան Նիվայով հարվածել էր ոստիկանապետի տեղակալի Toyota-ին, ապա սպառնալիքներ հնչեցրել։ Առեղծվածային դեպք Երևանում։ Այսօր առեղծվածային դեպք է տեղի ունեցել Երևանում ժամը 00:40-ի սահմաններում Երևանի 103 շտապօգնության 4-րդ ենթակայանից ոստիկանության Էրեբունու բաժին և ոստիկանության Նուբարաշենի բաժանմունք ահազանգ է ստացվել, որ շտապօգնության թիվ 41 խումբը կանչով ժամանել է Նուբարաշենի հոգեբուժարանի հարևանությամբ գտնվող տարածք, որտեղ ավտոմեքենայի մեջ հայտնաբերել են տղամարդու դի։ Ինչպես հայտնում է ֆոտոլրագրող Գագիկ Շամշյանը, դեպքի վայրեն ժամանել ոստիկանության Էրեբունու բաժնի պետ Արմեն Գասպարյանը և ոստիկանության Նուբարաշենի բաժանմունքի պետ Կարեն Հովանիսյանը։ Ժամանել է նաև Հայաստանի քնչական կոմիտեի Երևան քաղաքի քնչական վարչության Էրեբունի և Նուբարաշեն վարչական շրջանների քնչական բաժնի խումբը ավագ քննիչ Գ. Բալդրյանի գլխավորությամբ։ Օպերատիվորեն ժամանել են նաև ՀՀ ոստիկանության Պարեկային ծառայության Երևանի գնդի առաջին գումարտակի 3-րդ վաշտի պարեկները՝ վաշտի հրամանատար Գևորգ Թորոսյանի, պարեկներ Ալի Հովանիսյանի և Կարեն Համբարձումյանի գլխավորությամբ, ովքեր սահմանազատել են տարածքը, որպեսի քնչական խումբը կատարի դեպքի վայրի տեղազննություն։ Ոստիկաններն ու քննիչները հոգեբուժարանի մոտ կայանած Ford Transit մակնիշի ավտոմեքենայի մեջ հայտնաբերել են Նուբարաշեն վարչական շրջանի բնակիչ 63-ամյա ԱԲ-ի դին, ըստ նախնական տեղեկությունների նա ավտոմեքենայի սրահում պարանով կախվելու միջոցով ինքնասպան է եղել, փաստի արդիվ քնչական բաժնում նյութեր են նախապատրաստվում, քննիչի որոշմամբ նշանակվել են մի շարք փորձաքննություններ, այդ թվում և դիակի դատաբժշկական։ Ըստ քրեական գործի Վլադիմիր Գասպարյանի թիկնազորի պետը թաքցրել է առանձնապես խոշոր չափերով գույքի և եկամուտների հայտարարագրման տվյալները։
Հայաստանի Հանրապետության հակակոռուպցիոն կոմիտեում նախապատրաստված նյութերի հիման վրա ՀՀ քրեական օրենսգրքի 214.3 հոդվածի 2-րդ մասով հարուցվել է քրեական գործ։ Հայտարարագիր ներկայացնելու պարտականություն ունեցող անձանց կողմից առանձնապես խոշոր չափերով գույքի և եկամուտների հայտարարագրման տվյալները թաքցնելու ենթադրյալ հանցագործության դեպքի արդիվ։ Ըստ քրեական գործի նյութերի, Արշակ Հակոբյանը, ՀՀ նախկին ոստիկանության պետ, Վլադիմիր Գասպարյանի թիկնազորի պետը, 2017 թվականի հուլիսի 1-ի դրությամբ զբաղեցնելով ՀՀ ոստիկանության համապատասխան ստորաբաժանման ղեկավարի պաշտոնը և հանդիսանալով հայտարարելու պաշտոնատար անձ, 2017 թվականին ներկայացրած պաշտոնը ստանձնելու և նույն թվականի տարեկան հայտարարագրերում, ինչպես նաև 2018 թվականին ներկայացրած պաշտոնը դադարեցնելու հայտարարագրում առերևույթ թաքցրել է հայտարարագրման ենթակա սեփականության իրավունքով իրեն պատկանող առանձնապես խոշոր չափերի ավելի քան 7 միլիոն ՀՀ դրամ կադաստրային արժեքով տունը։ Բացի դրանից, ՀՀ ոստիկանության վերնշված պաշտոնատար անձը 2017 թվականի տարեկան հայտարարագրում առերևույթ թաքցրել և չի հայտարարագրել նույն տարեթվին նվիրատվության պայմանագրով ձեռք բերված և նվիրատվության պայմանագրով օտարված համապատասխանաբար Mercedes-Benz GLS 500 ֆորմատիկ մակնիշի և Saman Soren 1.8 մակնիշի երկու ավտոմեքենաները։ Պարզվել է նաև, որ հիշալ պաշտոնատար անձի կինը ևս իր ներկայացրած հայտարարագրում առերևույթ թաքցրել է տարածքի վարձակալությունից ստացած առանձնապես խոշոր չափերի շուրջ 10 միլիոն ՀՀ դրամի եկամտի վերաբերյալ տվյալները։ Կատարվում է նախաքննություն, ծանուցում։ Ենթադրյալ հանցանքի մեջ կասկածվողը կամ մեղադրվողը համարվում է անմեղ, քանի դեռ նրա մեղավորությունն ապացուցված չէ Հայաստանի Հանրապետության քրեական դատավարության օրենսգրքով սահմանված կարգով դատարանի օրինական ուժի մեջ մտած դատավճռով։ Ալիևը շուտ չի հրաժարվի Քոչարյանի նվերից։ Միջանցքի հարցը նորակարգից հանված է դեռևս 2020 թվականի նոյեմբերի 9-ից հայտարարել է Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հանրային հեռուստաընկերությանը տված հարցազրույցում։ Նա նշել է, որ ճանապարհների ապաշրջափակման հարցում բոլոր երկրների սուվերեն իրավունքի անսասանության մասին ՌԴ ԱԳՆ օրերս արած հայտարարությունը, որը միայն Ռուսաստանի դիրքորոշման հանրայնացում է, այլ նաև ըստ էության Ադրբեջանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը հայտարարել է նաև, որ Ռուսաստանը միջանցքային թեմայի վերաբերյալ այլ դիրքորոշում չի էլ ունեցել։ Խոշոր հաշվով, թեև միջանցքի հարցը ըստ վարչապետի հանված է օրակարգից արդեն 1 տարի, այդուհանդերձ կասկած չկա, որ առնվազն քարոշչական տիրույթում Ադրբեջանը անելու է ամեն ինչ այդ հարցը, այսպես ասած, տակ պահելու, գեներացնելու համար, ինչն էլ անկասկած իրաձագանքը ստանալու է Հայաստանում, ու թեև պաշտոնական Երևանը հայտարարել և հայտարարում է, որ չկա, չի եղել ու չի կարող լինել միջանցքային որևէ քննարկում հայաստանյան ընդդիմադիր շրջանակները և հարակից հասարակական քաղաքական խմբեր և մեդիա փորձագիտական շրջանակներ պարբերաբար հղում են անելու Ադրբեջանի հայտարարություններին։ Ըստ այդմ առանձին հարց է, թե ինչպես դուրս բերել միջանցքային դրամաբանությունը նաև հայաստանյան հասարակական քաղաքական տիրույթից։ Միևնույն ժամանակ, այստեղ թերևս հարկ է դիտարկել խնդրի ևս մի ասպեկտ։ Բանն այն է, որ միջանցքային դրամաբանությունն Ադրբեջանը թերևս դիտարկել է ոչ միայն ռազմական հաղթանակի տակ հետքով, Հայաստանից կորզելու հաշվարկով, այլ թերևս նաև երկարաժամկետ հեռանկարով, չնայած ծանր պարտությանը Հայաստանը փաստորեն դիմացավ և դիմադրեց տակ հետքերով միջանցք ստանալու Ալիևյան փորձերին։ Սակայն մեծ հավանականությամբ Բաքուն այժմ միացնելու է, այսպես ասած, առավել երկարաժամկետ ռեժիմը, փորձելով միջանցքի հարցը շախկապել Արցախյան հարցին, շախկապել այն հաղորդուղիների ապաշրջափակմանը Բաքվի մոտ գուցե չստացվեց, սակայն ամբողջ խնդիրը թերևս այն է, որ Արցախյան հակամարտության բանակցային պատմության ընթացքում միջանցքային դրամաբանությունը մոտ 2 տասնյակ առաջ դիտարկվել է հենց հակամարտության լայն փաթեթում, և թերևս մոլորությունը մտածել, որ Բաքուն հեշտությամբ հրաժարվելու է այն նախադեպից, որը նվիրել է Հեյդար Ալիևի հետ տարածքային փոխանակման, այսպես ասած, գաղափար քննարկած Ռոբերտ Քոչարյանը։ Չէ՞ որ հայկական կողմը խոսում է Մինսկի խմբի համանախագահության շրջանակում բանակցային գործընթացը վերսկսելու անհրաժեշտության մասին, համանախագահներն էլ խոսում են համապարփակ կարգավորման անհրաժեշտության մասին։ Ալիևը անկասկած փորձելու է այդ համապարփակ կարգավորման օրակարգը մերժել, որքան հնարավոր է երկար միաժամանակ, սակայն որպես այլ սցենար կամ տարբերակ դիտարկել դրանում նաև միջանցքային պատմությունը, ներառել է, եթե այդուհանդերձ ալիևը սպառվի բանակցության մասին հորդորող համանախագահներին դիմակայելու ռեսուրսը, հետևաբար Հայաստանը հասել է գուցե հաջողության, բայց կարճաժամկետ և պետք է պատրաստ լինի երկարաժամկետ դիմակայության Բաքվի ձեռքից այդ նվերը մեկ ընդմիշտ վերցնելու համար։